Այս շաբաթ տունտեղ հերուստանախագծի շրջանակում Կարեն Գրիգորյանը մասնագետի հետ կզրուցի ամերիկյան կահույքի առավելությունների եւ առանձնահատկությունների մասին։ Փորձագետի հետ միասին կբացահայտենք ջրամեկուսիչ նյութերի կիրառման մանրամասները։ Կքննարկենք նախագծի շրջանակում վերանորոգվող գրասենյակային տարածքի պատուհանների տեղադրման տարբերակները, ինչպես նաեւ կներկայացնենք ճիշտ տանիք ընտրելու մասնագիտական մի շարք խորհուրդներ։ Այս թողարկման ընթացքում դուք կծանոթանաք նաև հունական ներկերի և անկողնային պարագաների առավելություններին և որակական հատկություններին։ Տունտեղ, կիրակի օրը, Armenia TV-ի եթերում։